Ժողովուրդ ջան, բարև և բարի գալուստ իմ ալիքի նոր վիդեո։ Դուք գտնվում եք Ջեքին YouTube-յան ալիքում։ Այսօր մենք խաղալու ենք Car for Sale Simulator-ի արդեն երկրորդ սերիան, դե ինչ անցանք մեր վիդեոյին։ Հիմա դուք դնում եք ձեր լայքերը և բաժանորդագրվում եք ալիքին։ Հիմա продолжить։ Եվ ոնց հիշում եք, անցած սերիայում մենք գնեցինք գոլֆ։ Հիմա եկեք վաճառենք այս գոլֆը 15,000 դոլարով։ Էս ես ինչու եմ ստեղ, լավ։ В общем, գալիս ենք ստեղ, գնում ենք օֆիս։ Ես ունեմ ընդամենը 10,000 դոլար գումար։ Հեսա մեր գոլֆը։ Բայց վայ, մարդ, էս կեղտոտ ա։ Ինչպես միշտ երեխանոց, հալի։ Մենք շուտով բացելու ենք նավիկներ, ժողովուրդ ջան։ 50 օպիտից բացելու ենք նավիկներ։ Փակում ենք, բացում ենք օֆիսը։ Դե ինչ, սպասում ենք կլիենտներին։ Մեզ ինչքան ա մնացել մեր նավիկին։ Շատ-շատ դեռ կա։ Կարող է այս բոմժին վերցնենք գործի։ Դե սալոնը բաց ա։ Կլիենտ օֆիս է, մարդ ա եկել։ Եվ ախպերս, ինչքան ես ասում դու այս մեքենայի գինը։ 11,092, այս մեքենան գնել ենք 7000, վրան ինչքան ենք ծախսել։ 451, Продать։ Դե ինչ, ժողովուրդ ջան, մենք վաճառեցինք մեր առաջին մեքենան, իսկ հիմա եկեք գնանք մի հատ սվալկա, հավաքենք մետալալոմ, որից հետո, էսա, չէ, մետալալոմը այս ա ոնց որ, չէ, ժողովուրդ, չկա մետալալոմ, գնանք սվալկա, բայց ընդհանրապես մետալալոմ չենք գտնում։ Մտել այս հատվածում մանկանք, չէ, ժողովուրդ, այսօր մետալալոմ չկա։ Счастье գրած, հա, ուղղակի մեքենաների համարները։ Լավ, ժողովուրդ ջան, եկեք ժամանակ չկորցնենք ու մանկանք ռայոնը։ Երևի գտնենք, որ ամեն անգամ չգնանք գանք էլի էս ավտոբուսով։ Լավ, քանի որ շուտով մութը ընկնի, եկեք գնանք, ով, ինչ է դրա անունը, լավ, в общем։ Ահա, ստեղ էլի ոնց տեսնում եք գոլֆ կա։ Մենք այս անգամ ունենք 21,000 փող, այս անգամ մեր փողը շատ քիչ էր։ Չնայած այդքան էլ քիչ չէր։ Okay, 50,000։ Շուտով մենք կհասնենք այս մեքենային, եթե ծախենք այս գոլֆը, իմ կարծիքով։ Եվ 7260, ժողովուրդ, հիմա եկեք մենք գնանք, տեսնենք էլ ուրիշ մեքենա կա, թե ոչ։ Ահա, ժողովուրդ, որ ընթացքում ռեկլամներ ա բերում, ներվայնանում եմ, ես էլ եմ ներվայնանում, դուք էլ եք ներվայնանում, գիտեմ։ Հիմա այս մեքենան արժի 56,000։ Մենք դեռ այդքան գումար չունենք, այս հնարավոր ա լինի գոնե մի քիչ էժան, մեքենան լավ վիճակում ա, բայց սենց չենք կարող եզրակացություն անենք։ Եվ մեքենան 6000 ա ընդամենը։ Okay, պրաբեգը լավ։ Մենք ստեղ նայենք նաև մեկ հատ մեքենա։ Ահա։ ԵՒ 56 տոլի 55,000։ Թե մենք գնենք այս մեքենաները, ամեն մեկը կարող ենք վաճառել մի 12,000-ով։ Գնենք և ուր ենք ուղարկում։ Չգնացինք։ Սեղմեցինք купить, բայց լավ, купить։ Այ հիմա գնացինք։ Եկեք մի հատ ավտոմեքենան Նայենք, խփած ա, հենց որ ուղարկում ենք սարքելու։ Ուղարկում ենք սարքելու և գնում ենք գնելու այն գոլֆը, որը նույնպես կուղարկենք սարքելու, կամ այս անգամ քշելով կգնանք գոլֆն էլ։ 7000 էքսպերտը, էքսպերտիզա, չէ, մեզ էքսպերտիզա պետք չի։ Մեքենան ունի խնդիրներ և այո ունի, էլ ինչքան ունի։ Հիմա, ժողովուրդ ջան, եկեք փորձենք, մեզ մետկա չի տալիս, ոչ էլ ստեղ քարտեզ կա, բայց ոչինչ, մենք կփորձենք գտնենք էլի մեր օֆիսը։ Մենք ոնց հասկանում օֆիսի մոտակայքում ենք, հա։ Էս սալոնն ա, որտեղից հետագայում մենք գնելու ենք մեքենաներ։ Էս քար աուկցիոնն ա, հա, մենք շատ մոտիկ ենք մեր օֆիսին, անցած անգամ, ժողովուրդ, մեր մեքենան, որ էվակուերված արեցի, հայտնվեց ստեղ, բայց էս անգամ էվակուերվածը պետք է անեմ էլի ու 1000 դոլար անկապ փող ծախսեմ։ Հուսանք ստեղ ա։ Չէ, ժողովուրդ, ստեղ չի։ Լավ, գնում ենք էվակուերված անելու։ Չէ, մեր էս մեքենան բերեք սարքենք, որից հետո նոր կանենք էվակուերված։ Կարող ա, չէ, ժողովուրդ, ես մտածում էի կհայտնվի հայաթում, բայց չէ։ Գնացինք, էս մեքենան լավ վիճակում ա, վատ վիճակում չի, չնայած դե թերությունները չհաշված։ Այսպես գալիս ենք, կանգնում ենք ստեղ։ Էս իրա տեսքի հետ է, էլի։ Եվ ինչ արժեր, չհասցրեցի գինը նայեմ, բայց ոչինչ։ Մի հատ էս ռեկլամները, ժողովուրդ։ Տելսել վալեց։ Լավ։ Ինչքան 539, լավ, ցավ տամ, դու զբաղվի, իսկ մենք գնում ենք անելու մեր էվակուերվածը, բերենք հայտնվեցնենք, ոնց էին ասում, հա, в общем, տպանենք։ Ուրեմն, էս էվակուերված։ Օքեյ, եկել ա։ Օֆիս։ Էս обновление չենք կարող անենք փաստորեն։ Էս ինչ ա, 20 հազարով կարանք մենք գնենք հետագայում էս, որ այնտեղից արդեն միանգամից օգտագործենք։ Մենք счёт չունենք դեռ մուծելու, որը շատ լավ ա։ Մենք ստեղից կարանք կրեդիտ վերցնենք 12 000, բայց դա մեզ ներկա դրությամբ պետք չի, դեկորացիա։ Էս մեզ պետք չի, օֆիս։ Չէ, լավ, պետք չի։ Հիմա եկեք գնանք մեր մեքենան այստեղից վերցնենք։ Արդեն ոնց հասկանում եմ, ամեն մեքենայի համար պետք է 1000 դոլար պատրաստած ունենանք։ Նստում ենք մեքենան, մեքենան էլի ուներ խնդիրներ։ Ֆառերը կարանք անջատենք։ Սա էլ տեսքի շատ վատ մեքենա։ Կներեք։ Տեսքից շատ վատ մեքենա է։ Պետք է մեր մեքենան կանգնեցնենք ստեղ ու սպասենք, մինչև մեր այս մեքենան վերջացնեն։ Շատ կա դեռ։ Հա, ոնց նայում ենք, հələ համարյա 2 րոպե կա։ Ժողովուրդ, գոնե երկրորդ տեղը էլի լիներ։ Այս տրամպլին է, ժողովուրդ, պատկերացնում եք, էս ավտոն ռասկուրաչիտ արել ու հանձնել են ստեղ։ Auto Car Center, Auto Repair, ստեղ անում են թունինգ։ Արժե էս մեքենան թունինգ անենք։ Չէ, բայց թունինգը կապ չուներ։ Թունինգ։ Նավիկ մենք չունենք, չէ՞։ Չէ, ժողովուրդ, ափսոս, նավիկ չունենք։ Հիմա եկեք գնանք տեսնենք մեր օֆիսը հեչ չի կեղտոտվել, գոնե մաքրենք։ Չէ, ժողովուրդ, չի կեղտոտվել, որ շատ վատ է։ Quiz player, ժողովուրդ, էս ոնց կարանք փոխենք անունը։ Օֆիսը մինչև հիմա բաց է։ Հիմա ասում եմ օֆիսը, ժողովուրդ, եկեք էս մեքենան տանենք դնենք ծախելու 10,000-ով։ Մինչև էն մյուս մեքենան կսարքեն, որովհետև էս մեքենան շատ վատն է, ինչքան էլ սարքենք, ոչ մի բան, հավատացեք, չի փոխելու։ Զգուշ ենք լինում, ուղղակի նորից չխփենք։ Նկար, իմ կարծիքով մի հատ դիմացից անկապ նկար կանենք։ Դες ավտոն ինչքան էլ նկարենք, մեկը գալու են տենան, թուքումուր տան։ Էդ արդեն բոլորս էլ գիտենք։ Բացում ենք կամերան և դիմացից փորձում ենք նկարենք։ Մեկ նկար և վերջ ընդամենը։ Որից հետո նորից բացում ենք մեր պլանշետը, ոնց հին մեքենան գցում ծախելու, հա, լավ։ Չէ, սենց չէր, սենց էր։ Չէ, ժողովուրդ, լավ, հեսա կհասկանանք, թե ոնց են ծախում մեքենան։ Ժողովուրդ, էս ռեկլամներից ես ոնց եմ ներվայնանում։ Չի կարելի, չէ։ Ուֆ։ Վերջ։ Ահա։ Ժողովուրդ, ես չեմ հիշում, կեղծ մեքենան։ Էս է լավ։ Էս է Կիան։ Ստեղ մեքենայի գինը գրում ենք 10,000։ Չէ, լավ, եկեք 12,000 գոնե։ Գոնե մի քիչ մենք էլ պլյուս ունենանք։ Էս վերջ, ծախում ենք էս մեքենան մենք։ Եկեք մեր ֆոտոներից էս, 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 էս ամբողջությամբ ջնջենք։ Մեր օֆիսը բաց է, եթե կլիենտներ ուզում են, կարան գան։ Մեր մեքենան արդեն պատրաստ է։ Հիմա եկեք գնանք ավտոմոբիլնի ադրեսի ինչ։ Որ գնանք էս մեքենան էլ դնենք գոնե 15,000 էլի։ Ոնց հասկանում ենք, որովհետև էս անգամ մի քիչ շատ ենք փող ծախսել, պատճառով էլ կդնենք 15,000։ Անցածը գնեցին 11,000-ով, մենք շատ վռազեցինք, որովհետև Ահա, կամերա դնում ենք այսենց ու վաճառում ենք մեր մեքենան։ Մի պահ գոռացի, ժողովուրդ, որովհետև անկեղծ ձենս ավիրվել էր։ Okay, հիմա մենք ստեղ գինը ասում եմ 10,000 դիր, բայց մենք չենք հանձնում և կդնենք 15,000։ Մի հատ էլ ստեղ դնում ենք այս մեքենային և վերջ, ժողովուրդ ջան։ Հիմա կարանք գնանք քնելու, բայց օֆիսը փակելուց հետո։ Ահա, արդեն այդ նշանակում է, որ փակում ենք մեր օֆիսը ու ճանապարհորդվում ենք դեպի քնելու։ Գնացինք։ Գալիս ենք ստեղ, ժողովուրդ, հեսա, մեր քնելու տեղը այս է, բայց սիրուն է։ Շատ վատ չի։ Եկեք, ժողովուրդ, բարձրանանք։ Փակենք դուռը, հանկարծ գողություն չանեն։ Չնայած դե ինչ կա, որ մի հատ էլ գողություն անեն, բայց պարկում ենք -2000։ Բայց ինչի -2000։ Շատ էս ճարև ա։ Բան չեմ կարող տենամ, ժողովուրդ։ Մի կերպ տեսա դուրսը, էլ ինչ արև ա։ Հիմա գալիս ենք։ Եկեք սենց փորձենք գտնենք էլի մեր օֆիսը էլի։ Եկեք սենց մի պահ հեն ա ոնց որ մեր օֆիսը։ Հա, ոնց որ։ Եվ ստեղից չի երևում։ Լավ, դե ինչ արած, ավտոմոբիլները ռենեկն է, չէ։ Չէ։ Իզուր եկանք փաստորեն։ Կանգառ էլ չկա։ Անկապ ժամանակ ծախսեցինք, ժողովուրդ, բայց եկանք ռայոն։ Սա ռայոնից արագ ճանապարհ կգտնենք։ Գիտեմ էլի էս կողմով ա։ 6000-ի, ժողովուրդ, արժի մի հատ մեքենա գտնել ու գնալ։ Անկապ խաղ ա։ Այս մեկը էլի։ Թե ուզում եք խաղեր առաջարկեք, խաղանք միասին։ Լավ։ Պետք է անցնենք Google Play։ Բայց հետո դուրս գանք։ Այս վիդեոն ուզում եմ մի քիչ երկար տևի, անկեղծ, որովհետև ինչ արժի, որ երես։ Լավ, ժողովուրդ, եկեք անկապ ժամանակ չծախսենք ու գնանք մեր օֆիս։ Զանգի հիշում եմ էլի օֆիսի ճանապարհը։ Էս ավտոռինկն ա։ Որ մի հատ մեքենա գոնե լիներ։ Մեքենայով գնայինք էլի։ Մի հատ ստեղ գոնե որ ճարեմ, կանգառ, միանգամից կգնամ օֆիս, որովհետև ժամը 9-ն ա, անկապ ժամանակ ծախսեցինք, բայց արդեն հասնում ենք էլի։ Չէ, ժողովուրդ, ավելի լավ ա կանգառով գնանք։ Լավ, օֆիս։ Բացենք մեր օֆիս։ Ժողովուրդ ջան, ես եկել եմ, քանի որ վիդեոն շատ երկար չտևեր, ես եկել եմ ու ստեղ հավաքել եմ ամբողջությամբ։ Դե ինչ, ժողովուրդ ջան, այսօրվա վիդեոն այսքանն էր, կհանդիպենք հաջորդ վիդեոներում, բոլորիդ ցտեսություն։